Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր ապրանքները, ասել են շուտով գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու, ինչ է լինելու։ Պետք է ամեն ինչ անել, որ դա չլինի, որտեւ Հայաստանի համար ամենամեծ շուկան Ռուսաստանն էր։ Հիմա ռեկլամում են տելևիզորներ, նայում ես հեռուստացույցով, որ մեքենաներ կանգնած Սիրանա, հեսա տանում ենք Ֆրանսիա, բան, դա մի անգամ կտանեն, երկու անգամ ու կպրծնի։ Իսկ մշտական շուկա էր մեր համար։ Այդ շուկայից հրաժարվել ճիշտ չէր էլի։ Չեմ ասում գնալ ընկնել Ռուսաստանի գիրկը, բայց հարաբերություններով պահել լինես, ոնց որ ապրել ենք, ոնց որ գոյատևել ենք մինչև այսօր։ Եվ հետո չմոռանանք, որ այս 70 անցած 70 տարում Սովետ Միության սկիզբը եւ ավարտը, այս Հայաստանը այդ ժամանակ է ծաղկել։ Հələ հետ գնանք 21 թիվը ինչ էր Հայաստանը, մի հատ Երևան էր 400,000, 300,000 քաղաքով, այսօր այս քաղաքները որ կառուցվել են, ինչ է, այդ օրոք չի կառուցվել։ Չգիտեմ։ Կոմունիստ չեմ, ոչ մի կուսակցության անդամ չեմ, բայց լավը տեսնում եմ, էլի։ Չի կարելի լավը ուրանալ։ Այսպես է արտահայտություն կա, չէ՞, ասում են դուռ լուսամուտդ փակի, թշնամիներ մի փնտրի։ Ռուսաստանի հետ լավ կապ չունի, Ռուսաստանը, Եվրոպայը, Ամերիկայը։ Էլի ասում եմ, մեր վրա պետք է աշխատենք։ Օտարներին հեշտ է, չէ՞, մեղադրելը։ Ռուսաստանը սենց արեց, ախ, ոնց սխալը քո մեջ պետք է փնտրես։ Ինչի էսպես եղավ։ Ես ոչ մեկին էլ չեմ մեղադրում դրսի մարդկանց, ամեն ինչ ներսից է։ Վատ գուշակություն ունեմ, ծանր սոցիալական պայմաններ ա ստեղծվելու եւ մենք բոլորս տուժվելու ենք։ Մենք բոլորս տուժվելու ենք։ Ինչ գնացին այս քայլին իշխանություններից։ Մեզ ի նկատի ունեմ Հայաստանին օգտագործում են ռուսի դեմ։ Եվրամիությունը, չգիտեմ, այդ արևմտյան, որոնք այս պահին կոնֆլիկտի մեջ են Ռուսաստանի հետ։ Դա պարզ է, բոլորի համար է պարզ է։ Մեզ որպես հերթական տորպեդո օգտագործում են ռուսի դեմ, Ռուսաստանի դեմ։ Չեն թողում մթերքը տանեն, այլ այնտեղ արեն կծախեն, վնաս է բերելու, 100% վնաս է բերելու։ Ամեն ինչն էլ դժվար կլինի, առուծախսը դժվար կլինի, ապրելակետը շատ դժվար կլինի։ Ռուսաստանը ամենից ճիշտ մարդն ա, որ օգնել է։ Եթե Ուկրաինան չլինի, Ռուսաստանը չի լինի մեզ հետ։ Դա կանեմ մեզ օգնել ա։ Դա սխալ է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները վատ։ Հայաստանը աղքատության շեմին կհայտնվի, եթե տենց գնա։ Ամեն ինչից կզրկվեն։ Եթե մենք չունենք մեր ուժերը, թուրքին չենք ուզում, գոնե Ռուսաստանի հետ լինենք։ Վերջ։